Սիրելի հայրենիքներ, իրազեկ եք անցյալ տարվա ապրիլի պատահածեց և Հայաստան Արցախի աշխարհի մեջ, որ 4 օրվա պատերազմի ընթացքում ինչպես մեր քաջային զինվորները հետ դրին ադրբեջանական ուժերում, և այսօր առաջնորդ սրբազանվոր բարձր գնահատմամբ մեր եղեցկող բոլոր թեմերում մեջ, մեր թեմի բոլոր եղեցկողներու մեջ Հադուկ օվկիանոսյան բաժնում պիտի կատարվի այս ուղությամբ, և այս արդի ուզենք ձեզ հետ բաժնել Արցախի կարօրյա պատերազմի առաջին նարեկցինարտով առաջնորդ սրբազանի խոսքը, որ լսել։ Ահավասի տարին անցած այն օրերին, երբ ադրբեջանցի պետություն անգամ ևս սպիրտ ուժի դիմեց և փորձեց զենքի ուժով հայությունը բարդացնել Արցախի հարցին, իր հասկացած լուծումը, ոտնակոխելով միջազգային օրենքը և խաղաղ գործընթացը։ Այդպես եղավ, որովհետև ցեղասպանդող պետությունը իբրև դիպար ընդունած ադրբեջանի դրամապանությունը դակամին չէ գրծած ընկրնել, որ վայրակութենե այլ ուղի գա ասկամիչյան հարցեր լուծելու, կգարցեն է կարելի է բռնապալել արդարություն, իրավունք և քաղաքագրթական սկզբունքներ ու մնալ անպատիժ։ Դարիմ առաջ, երկու ավիլենը սկսյալ և հաջորդաբար 4 օր Արցախի մեր քաջալի զինվորները զենիցերին ոտի կանգնեցան և արյունցի նման պաշտպանեցին հայրենի հողը, հանց նարին նահատակվին և ցույց տվին Բաքվի վարիչներուն, որ Արցախի սահմանները անպաշտպան չեն, հայ զինվորն ու երիտասարդը ողջ հայությունը չեն արգելել որևէ ոտնցկություն, մինչև իսկ եթե անհավասար դրիք բարդադրվի իրենց։ Ու մեր նորագույն բայկայի պատմության մեջ հարցանակրվեցավ արցախյան կարօրյա պատերազմի ցուցասնամարտը, դարձավ խորհրդանիշ մեր դիմադրականության, դարձավ հավերհայության սերկերու միացման։ Հայկական բանակ ու սահմանային կոդի բնակիչները դրեցին իրական ծանր վնասներ, միացան հայության դիրավոր նահատակներու պահանջին, որ քոյություն արած է տարեր ընթացքին, սկսելով ավարայրեն շատ առաջ, գդրազի թարերո արյունոտ ճանապարհները, լուսաշող էջերով արձնակած է պետայական շարժումը, Սարդարավադը և մեր բազում հերոսամարտները, մինչև որ անկախության տրոշը ձազանեցավ Հայաստանի վերև ու Արցախի պարտություններում։ Այսօր դարին ետ բոլորս ունգ աղավոր ուխոնարին մեր նահատակ զինվորներուն և ազերիական նախահարցական ման իրենց կյանքը զոհած անմեղ քույրերուն և երեխաների միջադակին։ Ուխոնարին սակայն չեն ընդգրկվի վիշտի ծանրության դա, այլ մեր հոգիներ գխայտան իր ախլակիության և մանավանդ հպարտության։ Այսօր և ինչ աշխարհի դիմաց կգանքնի բարձր ճակատով, որովհետև մենք նախահարցակ չէինք, այլ իզավորեն պաշտպանեցինք մեր հողը, մեր իրավունքը, արժանի հակահարված դվինք վատ դժնամի և կորզնապես վկայեցինք, որ չենք նահանջել վատ ու տավակի ոտնցկություններով առջև։ Ինչպես որ արցախյան շարժումի առաջին օրերում, նույնպես էլ կարօրյա պատերազմին և մինչև այսօր, Արցախը վստահ է, որ Հայաստան ու աշխարհադարձ հայությունը մենք մարդու պես կգանքնի ողքին, պատրաստ են կարելի ամեն միջոցով մասնակիցը լալու հայերենի հողին ու հայության իրավունքներում պաշտպանության։ Հայը իրազեկ է և վերահաստատ է, որ Արցախի ճակատագրում վրա որևէ ընդգրկում կամ նահանջ համազոր է համայն հայության պայքարի բոլոր ճակատագրերու վրա նահանջին։ Ճիշտ է, սահմանապահ զինվորները այսօր ագնահատակվին, սակայն ամուր դանգնած են դժնամի արձակազենի ու ընդհանուրացիքի դիմաց հայերենի հող չիսիչելու վճռականությանը։ Թալիշեն ու վնասված այլ օջախներին հերացած արցախցիք նույն վճռականությամբ վերադառնան իրենց բնակարանները, վստահելով քաջալի բանակին, որոնք ողքին են իրենք։ Անցյալի ու երեկի մեր նահատակները այսօր և միշտ անժաման ցերի պատգամ ունի բոլորից։ Անոնք իրենց նահատակությամբ իսկ ոչ ուղեն մեզի, որ չկա ավելի բարձր արժեք, քան հայերենի հող ու անոր վրա ապրող ժողովրդին իրավունքը։ Անոնք կվկայեն, թե հայերենին ու արդարությունը սակարգելի չեն, քաղաքական բանակցություններն ու կողմնակի հաշիվներ չեն գտնարվել ճակատագրական հարցեր։ Հայ համեստի մորը իր նահատակությամբ իսկ սկսեցի, որ Մարկ Բարդան Մամիկոնյանի ընդարության բարդությունը մի խարգեսում, աստարարությունը սկողության ողան չէ փորոնիս։ Հարկանք մեր նահատակներում, գաղոտենք առասված, որ պարած պսակին արժանացնի իմացիալը մահը ընդողները, Փարի և արտական և մեր արտար պայքարին, դիմադրական ամսվա ուժ և որով մեր քաջալի բանակին գեցեն Արցախը, Հայաստան ու այ ժողովուրդը։ Առաջնորդ Արևմտյան Ամերիկայի Մուշեր արքեպիսկոպոս Մարտիրոսյան։ Սիրելի հարազատներ, անցնող օրերում ընթացքում
մամուլեն իրազեկ դարձակ վստահաբար, որ մեծ իրանին գիտիկյովյահաբար հայրաբետ առամսև առամդարվեջոս առաջին մեր տենը կորձուղած է երկու երդասարը պարտաբետներ, որոնց մեմին այսօր մեր իղեցվում մեջը կերաբադի դերթորդոն ձայրակին պարտաբետ կրմյանը։ Սրպաս այշուպին մենք գմաղթենք կաչարողջյան և հարիեր իրարակերության։ Եվ հիմա պիտի ուզեմ հրավել այսուպը, որպեսի այսօրվա պատկանը փոխանցեմ մեզ։ Անհոր, Եվորդվո, Եվոգույն, Սրմո, ամեն։ Սա խորհրդավոր օրվան ընթացքին ամեն բանի առաջ մեր բոլորին անունով, ձեր և իմ անունով պարապանական աղոտ կպարսացնեմ առ բարձրյալ Աստված և շնորհակալություն կհայտնեմ Աստուծո ասելով, Փառք քեզ Աստված, Փառք քեզ, Հաղաքս ամենայնի դեր, Փառք քեզ. Մենք շնորհակալություն կհայտնենք Աստուծո, որ անցնող ամբողջ շաբթվան ընթացքին եղավ մեր կողքին, լեցուց մեր սիրտը իր Աստվածային զորությամբ, լուսավորեց մեր միտքը իր Աստվածային լույսով և մեր հոգին զարդարեց իր սուրբ առաքինություններով։ Եվ այսօր նույն այդ Աստվածը մեզի տված է գիտակցություն, որպեսի մենք մեր քայլերը առաջնորդենք դեպի իր սուրբ դաջարը, որպեսի այսօրվան մեր օրը, այսօրվան կիրագին արժևորենք և հարստացնենք Աստուծո տան մեջ։ Սիրելի համադարձյալ ժողովուրդ, գտնվինք մեծ պահոց հոգևոր ճամփորդության մեջ։ Թուն Փարեգենտանեն սկսյալ մինչև այս օրը, Թուն Փարեգենտանի գիրագին, արդաքսման գիրագին, անարագի գիրագին, դնդեսի գիրագին, թադավորի գիրագին և այսօր Քալսյան գիրագին մեզ հիշեցնեն, որ մենք մեր կյանքի ընթացքին առավելակույն չափով մեր ամենեն սուղ ճշմարտությունը, որ ժամանակն է, դրամատրենք Աստուծո։ Մեծ պահոց ժամանակամիջոցը, որում մեջ մենք կգտնվին, լավագույն առիթը կհանդիսանա յուրաքանչյուր հավատացյալի համար, որպեսզի մենք մեր երկրավոր այս կյանքի ընթացքին Հիսուս Քրիստոսին բարերով ավելի վեր թասենք մեր հոգևոր կյանքը, քան մեր ֆիզիկական կյանքը։ Մեծ բարեցողության այս ժամանակամիջոցը, որում մեջ մենք կգտնվինք, ամենեն նվիրական ժամանակը կհանդիսանա յուրաքանչյուր հայ հավատացյալի համար, որպեսզի մենք մեր հոգիի մեջ Աստուծո պատկերը մաքուր պահենք, մեր մտքին մեջ Աստուծո մեզի դրված բանականությունը լուսավոր ու պայծառ պահենք, մեր քայլերը միշտ առաջնորդենք դեպի Փարի դեղեր, մեր ձեռքերը միշտ գործածենք մարդոց Փարի ցանգալով ու դալով, մեր աչքերով դիտենք միշտ Փարի բաները, մեր ականջներով լսենք միշտ Աստուծո համար հաճելի եղած բաները, և մենք մեր բերաններով խոսինք օրհնություններ, Փարի խոսքեր, և այսպիսով լիարժեք կերպով արժևորենք մեծ պահոց ժամանակաշրջանի այս խոսքի առիթը։ Այսօր Քալսթյան գիրագի է, այսօրվան օրը կկոչվի Քալսթյան։ Օրվան շարականները, աղոտքները
Ինչպես նաև աստվածաշնչական ընթերցումները հիշեցնեն մեզ, որ Քրիստոս աշխարհ եկավ եւ դարձյալ դիքա։ Մեր Տեր Իսուս Քրիստոս առաջին անգամ աշխարհ եկավ, որպեսզի մեր այս եկավոր կյանքի ընթացքին լույս բերեն մարդոց մտքին։ Քրիստոս աշխարհ եկավ, որպեսզի բժշկե բոլոր հիվանդները եւ իր աստվածային լուսավորող հոսքերով կյանք տա մարդոց եւ լույսին առաջնորդե մարդիկը։ Հիսուս Քրիստոս Սուրբ Մարիամ աստվածածնի ջանքով աշխարհ գալով հանդիսացավ մարդոց կյանքեն ներս կործած ու անցած ամենեն լուսավոր կործիչը, ամենեն մեծ վարդապետը, ամենեն փայլուն մարդ արարածը, ըլլալով հանդերձ նաև գադարյալ աստված։ Քրիստոս աշխարհ գալով առաջին անգամ եղավ եւ դագավին է ու գմնա բոլոր մարդոց փաստաբանը։ Քրիստոսի առաջին գալուստը աշխարհ առիթ մներ բոլոր մարդոց համար, որպեսզի մարդիկ իրենց թաղը վստահին Քրիստոսին եւ Քրիստոսը ըլլալով որպես քթարած փաստաբան պաշտպանի մարդոց թաղը եւ մարդիկը առաջնորդ է դեպի լույսին։ Սակայն աստվածորդին աստվածաշունչ մատյանը նսորվեցնե մեզի, որ երկրորդ անգամ եւս աշխարհ բիդիքա, բայց այս անգամ ոչ թե որպես փաստաբան, այլ աշխարհ բիդիքա որպես հադավոր, որպեսի թաղը մարդիկը եւ մարդիկ իրենց կործած կյանքին ընդմեջ են առաջնորդվին փարիները թեվի հավիտենական կյանք եւ անոնք, որոնք մեղքերով դեց ունեն եւ չեն ապաշխարած թեվի հավիտենական տանչանք։ Սակայն այս խորհրդավոր օրվան ընթացքին, երբ մենք հայ եկեղեցու մեջ հիշատակենք քալսիան դոմը Քրիստոսին, ուզենք հիշեցնել ձեզի, որ մեր Տեր Իսուս Քրիստոս անբաշխում գերբով հաջախադի արիտներով գայցել է մարդոց, գուքա մարդոց մոտ։ Հիսուս Քրիստոս հաջախադի արիտներով գդանքնի մարդոց սրդին թիմաց եւ իր աստվածային սուրբ ձեռքերով գսառնեն մարդոց հոգին թռները, ասելով. Ես եմ փացեք դուրը, որպեսզի ներս մտնեմ ձեր սրդեն ներս եւ այդտեղ աստվածային սուրբ հարսանիքը կազմակերպենք միասին։ Մենք որքանով պատրաստ ենք բանալու մեր սիրտը Քրիստոսին դիմաց եւ ասելու. Այո Տեր, կինեմ որ դուն ես, ամեն եգուր Տեր Իսուս Քրիստոս։ Եթե պատրաստ ենք ընդունելու Հիսուս Քրիստոսը մեր կյանքի մեջ, որպես իմաստը մեր կյանքին, որպես լույսը մեր կյանքին, որպես քերակին առաջնորդը մեր կյանքին, մենք սաբահում հրավիրված ենք քալսյան սաղ խորհրդավոր օրվան ընթացքին բանալու մեր սիրտը Քրիստոսին դիմաց եւ ասելու. Ով Տեր, փարով գոքաս, հազար փարով, իմ սիրտս թողոր խորանը լակեսի համար եւ թուն այդտեղ հանգիստ տարե։ Քալսյան այս կիրագին սիրելի հավատացյալներ, հետևաբար մենք կհրավիրվինք մեկ քերակույն ճշմարտություն հստակեցնելու մեզի համար, որը հանալ սրդին դուրը Քրիստոսին դիմաց։ Եկեք այսօր բանանք մեր սրդին թռները Քրիստոսին դիմաց եւ թողոր աստվածորդին Սուրբ Քալուստով մուտք թող կործե մեր կյանքեն ներս եւ իմաստ, հույն, հաջողություն, իմաստություն դա մեր կյանքին։ Այսօր թանգագին
եղբայրներ եւ քույրեր Քրիստոսով միացած հադու օրմնե մեզի համար ազգովին, որովհետև մենք այսօր հիշատակ ենք դարիմ առաջ Արցախյան սահմանին վրա մեր զինվորներում եւ անմեղ բնակիչներում նահատակության օր։ Դարիմ անցած է այն օրվնե եւ հայոց զինվորները Արցախի սահմանին ուզեցին պաշտպանել Հայաստանին հողը։ Մենք բոլորս ալ շատ լավ գիտենք, որ մեզի համար մեր հայրենիքը տարածք չէ, հող չէ, քեդին չէ, այն սրբություն մնել, որ Աստծո կողմէ որպես նվեր, որպես ընծա դրված է հայ ժողովրդին։ Հայաստանը մեզի համար երկիրն չէ, այլ Հայաստանը մեզի համար թրախտ մնել, ուր Աստված հաստատեց իր արքայությունը, ուր Աստված իր միածին որդին ճամփով իջավ այդ սուրբ վայրը եւ առավել սրբագործեց մեր հայրենիքը։ Հայաստանը այն վայրն է մեզի համար, ուր մեր նախահայրերը, ծեր նախահայրերը, մեր մեծերը իրենց արյունը տապեցին եւ իրենց արյան վերը սրբացին մեր հայրենիքը։ Հայաստան այն վայրն է մեզի համար, այն քերակույն վայրը, ուր Սուրբ Գրիգոր Մուսավորիչ իր սուրբ դեսին կտեսավ այդ վայրի մեջ, այդ հողերուն վրա, ուր Սուրբ Մեսրոպ Մաշտոց հայոց այբուբենը տեսավ այդ հողերուն վրա, ուր Սուրբ Վարդան եւ իր զորավարները իրենց արյունը տապեցին այդ հողերուն համար։ Հայաստանը մեզի համար քրիստոնյա Հայաստան է, սուրբ Հայաստան է, հոգևոր քեդին է, եւ մեր նահատակները անցնող դարի իրենց արյունը թափելով մեր սահմաններուն վրա ավելի հզորացուցին Հայաստան աշխարը իր Արցախով միասին։ Գիտեք, սիրելի հավատացյալներ, որ Հայաստանի սահմանները Քարդեսի վրա չէ, որ գծված է, ոչ մելանով եւ ոչ մատիդով, Հայաստանի սահմանները գծված են հայ զինվորներուն արուններով, ադ ինչու Հայաստանը միշտ կմնա բոլորիս համար անսուքական եւ քերք սուրբ, միշտ սուրբ, հոգեոր ու ազգային կետրոն։ Ասկեց տարի առաջ մեր զինվորները նահատակեցան եւ իրենց արյունը Միրոնի մեզ կապեցին այդ քենիներուն վրա, որպեսի մենք, որպես ժողովուրդ հայոց, ավելի համատկով, ավելի ուժով, ավելի սիրով գապված եւ գարչած մնանք մեր հայրենիքին, Հայաստանին։ Այսօր հայ առաքելական բոլոր եկեղեցիներուն մեջ մեր ժողովուրդի սավակները աղոտ կբարձրացնեն առ Փարցիան Աստված, որպեսզի Աստված իր սուրբ աչով հովանի դառնա մայր հայրենիքին, որպեսզի Աստված հզորացնե հայոց փանագը, հայոց խաչագիր փանագը, որ կպաշտպանե մեր մեծագույն սրբությունը, հայոց հայրենիքը, եւ Աստված իր սուրբ խաչով օրհնե հայ ժողովուրդը, որպեսզի մենք ազգովին ավելի համադացյալ դառնանք, ավելի սիրար սիրենք, սիրար պաշտպանենք եւ ըլլան կողքին մեր սուրբ հայրենիքին։ Վերջապես, եկեք սիրելի ժողովուրդ, մեր աղոթները վերստին անգամ բարձրացնենք առ Աստված եւ ասենք. Փառք սուրբ խաչի, ալելույա, փառք ես ով դեր, որ քո սուրբ խաչովդ կպաշտպանես եւ կօրհնես մեր մայր Հայաստանը, հայս քրկը
ամբողջ այությունը, թող Աստծո օրհնությունը բոլորիս վրա լա, հավիտյանս հավիտենից, ամեն։